Հա, եկել եք, լավ եք եղել։ Գողու ճամբարելսին քնած էի։ Մեկ է Բարտուշիս ձենն ընկավ անգջիս։ Ինչ տեսնեմ էր։ Ելե հայլու դեմը կայնել է, ինքը իրան գնայ, ախր ես ինչից պես չաղցա։ Վայ, ես ինչից պես չաղցա։ Ախր նա գենազավ վախտս, ինչ նիհար էի, մինատյուրնի աղջիկ էի, ինչ խոր փետուր էի, ախր ես ինչից պես չաղցա, ինչի չաղցա։ Սիվարտուշ ջան, չաղ եղնելը, ադիգ էլ իրան նրբություններն ունի։ Սա քուխել կտիչ կասնի, դու մենակ արաղի շշից խոսա։ Ցավը տան, օրինակ, արաղի շիշն որ բարակ կեղնի, չէ, ենոսա մեջ արաղ չկա։ Այո, չաղ կեղնի, չէ, ենոսա մեջ, այ այսպես արաղ է։ Հիմի դու պատկերացե որ նիար ես։ Փեդուրի պես ինչ որ կսես, նոր փողոցով երթաս, չէ՞։ Ախր դու չգիտես, ես գիտեմ, է, էս անտեր կանալիզացիայի լուկերը սա հանել են, տարել են, չէ, կան է, լուկերի բերանը բաց է, նիար որ եղնիս կնիկ, կնից լուկը, էլ քեզի չէ տեսնի, տունս կքանդվի, Վարտուշ ջան, կմնա մաղաս Վարտուշ, կպատկերացնես, այո, չաղ ես, չէ, Վարտուշ ջան, որ հանգարց էտաս, լուկը բաց եղի, էգդիս, ցավը տան, ինչ խոր այդ լուկի կռիշկեն զարգես վրա, այդպես կմնաս, ցավը տան, չես կորի, ու կամ կգտնեմ ցավը տան, այ այդ օր համար չաղ եղնելը իրա պլյուսն ունի, շատ։